Հնարկում ենք հարց համար 2-ը Հայաստանի Հանրապետության եւ Ասիական Զարգացման Բանկի միջև Երևանի քաղաքային զարգացման ներդրումային ծրագիր վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալեչյան, համեցեք Տիկին Ղալեչյան։ Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ձեզ ենք ներկասում Երևանի քաղաքային զարգացման ներդրումային ծրագիր վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագծին հավանություն տալու կառավարության որոշման նախագիծը։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության եւ Ասիական Զարգացման Բանկի միջև վարկային համաձայնագիրը ստորագրվել է 2023 թվականի նոյեմբերի 27-ին 60 միլիոն 90 հազար եվրոյի չափով։ Համաձայնագրի շրջանակներում նախատեսում է կառուցել Իսակ Վարշակունյան ճանապարհահատվածը, որը միմյանց կկապի Երևան քաղաքի մի շարք վարչական շրջաններ, իր վրա վերցնելով տրանսպորտային մեծ հոսքեր եւ նվազեցնելով խցանումները։ Այս ճանապարհահատվածը կհանդիսանա Մոնթե Մելքոնյան փողոցի տրամաբանական շարունակությունը։ Հիմնական ճանապարհի երկարությունը 1.9 կիլոմետր է լինելու, իջատեղերով եւ երկրորդային ճանապարհներով կկազմի 6.6 կիլոմետր։ Ճանապարհը հիմնականում բաղկացած կլինի 6 երթևեկելի գոտուց։ Քանի որ նախագծային աշխատանքները ավարտված են, նշեմ, որ աշխատանքները ներառելու են Իսակով Պողոտայի վրա առկա ճանապարհային հանգույցի անհրաժեշտ թևերի կառուցումը, որով կապահովի մուտքը նորագյուղ թաղամաս, Հրազդան գետի վրա կկառուցվի երկաթբետոնե հեծաներով կամուրջ, Արշակունյաց Պողոտայում կկառուցվի շրջանաձև երթևեկության ճանապարհային հանգույց թունելային անցմամբ։ Նշեմ նաև, որ ծրագիրը նախատեսված է ավարտել 2027 թվականին և ծրագիրը կիրականացվի Երևանի քաղաքապետարանի կողմից։ Այսով հաշվի առնելով Երևան քաղաքում նոր ենթակառուցվածքների կառուցման և տրանսպորտային հոսքերի կարգավորման անհրաժեշտությունը, խնդրում եմ նպատակահարմար համարել համաձայնագրի վավերացումը և հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Ղարաչյան, պարոն Ավինյան, ենթադրում եմ և գիտեմ նաև, որ մենք վերլուծել ենք և եկել եզրակացության, որ այս նախագիծը քաղաքին ենթակառուցվածքային զարգացման և երթևեկության կանոնակարգման առումով որոշակի առավելություններ կբերի։ Ինչ կարող եք ասել այս առումով, այսինքն մենք ինչքան խորն է մեր վերլուծությունը և ինչ կտա այս նախագծի իրագործումը մայրաքաղաքին։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, իրականում այս ճանապարհի կառուցումը բավական երկար ժամանակ քննարկված բոլոր տեսակի ուսումնասիրությունները անցած նախագիծ է, որը որ էականորեն կբեռնաթափի ավտոճանապարհային երթևեկությունը տվյալ հատվածում, մասնավորապես հաղթանակ կամուրջը որոշակիորեն կբեռնաթափվի և Մոնթե Մելքոնյան ճանապարհը ուղիղ կկապվի Արշակունյաց պողոտայի հետ, բայց ուզում եմ հատուկ շեշտել, որ այս ճանապարհի կառուցումը նաև շատ կարևոր է մեկ այլ ավելի մեծ նախագծի տեսանկյունից, դա նորագյուղի և հարակից տարածքների նոր թաղամասի կառուցման նախագիծն է, որի վերաբերյալ արդեն մի քանի օտարերկրյա հայտնի ճարտարապետների հետ քննարկումներ ենք իրականացնում և նախագծի նախապատրաստման աշխատանքներ ենք իրականացնում, և այս ճանապարհի կառուցումը շատ կարևոր է, որ իրականացնում ենք հենց մենք կառավարության աջակցությամբ, և հետագայում արդեն հնարավորություն է ստեղծվում որոշակի արդեն նախնական ենթակառուցվածք ունենալու այդ թաղամասում, որը որ տալու է հնարավորություն ներդրողներին արդեն դիտարկել նորագյուղը որպես նոր ներդրումային հնարավորություն, և վստահաբար ճանապարհի կառուցմանը զուգահեռ մենք ունենալու ենք հայեցակարգ նորագյուղ թաղամասի կառուցման, որը որ անպայմանորեն նաև կներկայացնենք և կառավարությանը և հանրությանը։ Այսինքն բացի բեռնաթափումից այս ճանապարհը նաև որոշակի հնարավորություններ է ստեղծում արդեն նորագյուղի նոր հայեցակարգի քննարկման համար։ Շնորհակալ եմ, այս նախագծից տեսնում եմ, որ ճանապարհի երկու կողմերում հողատարածքներ կան, շինություններով ըստեյության չծանրաբեռնված, դրանք ինչ կարգավիճակ ունեն, մասնավոր սեփականություն են, թե համայնքային, թե այլ։ Ճանապարհի ծրագծով ունենք և հողատարածքներ, որոնք որ համայնքային են, կամ պետական հողատարածքներ, կան մասնավոր, կան շինություններ, եթե չեմ սխալվում, այնտեղ կան
նաև բենզալցակայան, մի քանի այլ տեսակի, բայց այս բոլոր հարցերը հիմնականում, այսպես ասած, այնտեղ ոչ այնքան դժվար լուծվող հարցեր են, այսինքն այդ առումով մենք չենք կարծում, որ նախագիծը ժամանակի տեսանկյունից շատ է դժելու եւ մասնավորապես պարոն Խաչատրյանի մոտ էլ քննարկումներ են իրականացվում, թե ինչպես ավելի պարզեցնել նմանատիպ նախագծերի համար իրացումների ընթացակարգը ավելի արագացնել, որովհետև շատ դեպքերում նման նախագծերը այնպես շատ երկար ժամանակներով հետաձգվում են այդ իրացումների պատճառով, բայց կարծում եմ նաև այդ քննարկումների արդյունքները բերելու են այլ ավելի էֆեկտիվ իրացումների եւ ավելի արագ ընթացքի։ Նաև հետևյալը, ես լիարժեք ձեզ հետ համաձայն եմ, որ այս ճանապարհի կառուցումը Նորագյուղը եւ շրջակա միջավայրում ներդրումային բոլորովին այլ մթնոլորտ է ստեղծելու, եւ այս առումով ես ուզում եմ մի ծրագիր եւս երկու ծրագիր եւս կարեւորել, որովհետեւ Երևանի ծանրաբեռնվածությանը զուգընթաց մենք բնապահպանական խնդիրները նույնպես կարևորում ենք, որ իրականում ոչ միայն բնապահպանական է, այլև տնտեսական մեծ նշանակություն ունի, եւ այս առումով ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել եւ նաեւ հիշեցնել, որ երկու ծրագիր կա, որի վերաբերյալ, որի երկու մասով էլ մենք քննարկել ենք եւ ես հանձնարարականներ եմ տվել, մեկը Դալմայի այգիներում մեծ քաղաքային, այսինքն Դալմայի այգիները մեծ քաղաքային զբոսայգու վերածելն է, ընդ որում հնարավորինս մինիմալ ընդհանուր նստարանների մակարդակով մինիմալ միջամտությամբ, եւ մեկ ուրիշ նախագիծ, որը իրար հետ ըստ էության կապվելով դառնում է Երևանի համար բնապահպանական մեգա նախագիծ, Հրազդանի կիրճը ռեկրեացիոն գոտի դարձնելու նախագիծն է, եւ մենք նաեւ ներդրումային կոմիտեի վերջին նիստում շատ կարճ այս թեմայով քննարկում ունեցանք, եւ Երևանի քաղաքապետը այս տրամաբանության ներքո առաջարկեց, որպեսզի մենք Հրազդանի կիրճում ներդրումային ծրագրերի առումով պետք է մի քիչ զսպվածություն ցուցաբերենք, որպեսզի այդ տարածքները ռեկրեացիոն գոտու ձևավորման համար չկորցնենք, եւ ես լիարժեք պաշտպանում եմ այդ տրամաբանությունը, եւ կարծում եմ ըստ էության նաեւ Դալմայի այգին այս նախագծով, այս ճանապարհին Դալմայի այգիները նաեւ կից են Հրազդանի կիրճին, եւ ըստ էության տրամաբանական է, որ այդ ռեկրեացիոն գոտին սկսվի հենց Երևանյան Հրազդան գետի գետաբերանից, Երևանյան լճի հատվածով մինչև Կորեայի ձոր, եւ կարծում եմ, որ սա մի նախագիծ է, որտեղ նույնպես բնականաբար նաեւ կառավարությունը շատ մեծ հետաքրքրություն ունի, եւ մենք իհարկե Երևանի բնապահպանական խնդիրներին պետք է շատ մեծ ուշադրություն դարձնենք, որովհետեւ դուք էլ եք արձանագրում, մենք էլ ենք արձանագրում, կանաչ գոտիների առումով մենք մեծ խնդիրներ ունենք Երևանում, եւ այդ խնդիրները պետք է լուծենք։ Հիմա ես ուզում եմ հավաստիանալ, որ դա նաեւ անձամբ ձեր օրակարգում է, եւ այս առումով մենք պատկերացում ունենք, ինչ քայլերով ենք գնալու առաջ։